Ողջույն, Ռազմիկ, նորից ողջույն, նորից նույն թեմաների շուրջ ենք խոսելու։ Մեր նախորդ մի քանի զրույցները անդրադարձան մտքին, մտքի աշխատանքին, գիտակցությանը, ներկայում լինելու, մնալու մեր բնական իրավունքին ու բնական վիճակին։ Այսօր ինձ թվում է լավ կլինի մենք խոսենք, թե ինչպես են մեր մտքերը ազդում մեր հարաբերությունների վրա միջանձնային։ Ինձ թվում է այս թեման շատ արդի է, շատ պահանջված, սենց ասած, շատ մարդիկ են ուզում հասկանալ, ինչ է կատարվում իրենց հարաբերությունների մեջ, իրենց ընկերների հետ կամ կանանց, ամուսինների հետ, ու գուցե կարողանանք ինչ-որ բանով հուշել իրենց, ինչ անել, որտեղ իրենք գիտեն ինչ անել, ուղղակի մոռացել են։ Կամ ինչ չանել։ Միանշանակ շատ հետաքրքիր թեմա է, միևնույն ժամանակ ամենաշատ ծյուրընբռնումների տեղիք երևի։ Մենք առաջին թե երկրորդ էպիզոդի ժամանակ մի քանի փաստ արձանագրեցինք, որ մենք միշտ զգում ենք մեր մտքերը, որ մտքերն իրենք իրենցով սահուն են եւ անընդհատ կարող են փոխվել, բայց միևնույն ժամանակ դրանք կարող են մնալ այնքան ժամանակ, որքան որ մենք մեր ուշադրությունը դրանց վրա ենք պահում։ Նաեւ նշեցինք, որ շատ հաճախ մենք այսպես թե այնպես զգում ենք մեր մտքերը, բայց երբ դա չենք գիտակցում, բացում ենք մեր աչքերը եւ մեր դիմաց եղած անձը կամ վայրը մենք պարզապես պրոյեկտում ենք, օգտագործում ենք մեր պրոյեկտորանման գիտակցությունը եւ կարծում ենք, թե նրանք են մեր զգացողությունների աղբյուրը։ Եվ սա ամենից շատ երևում է միջանձնային հարաբերություններում, երևի հենց այդ պատճառով էլ այստեղ այս օրինակով մեր նշած փաստերը ի գիտություն ընդունելը որպես ոչ թե որպես կոնցեպտ, այլ ուղղակի որպես գործող հիպոթեզ, որպես ճշմարտություն, փոքրինչ բարդ է, բայց հենց նույն պատճառով էլ արժի սրա մասին խոսել։ Որովհետև շատ հաճախ իրոք ինչ-որ մեկը ինչ-որ բան է ասում կամ ինչ-որ բան է անում, որ ռացիոնալ չի։ Եվ մենք ունենում ենք միտք եւ դրան զուգահեռ ունենում ենք վատ զգացողություն եւ շատ համոզիչ է, որ դա գալիս է դիմացի մարդուց, բայց ուշադիր դիտարկելու պարագայում կարելի է տեսնել, որ դա էլ է միֆ, որովհետև օրինակ եթե նկատել ես երբևէ, երբ մենք զայրացած ենք ինչ որ մի բանի դրթա պատճառով, չասեմ պատճառով, այդ պահին անգամ քեզ զանգի, չգիտեմ, քո ընկերը, ամուսինը, ամենակոմոդ մարդը, ում այդ շփվելուց դու շատ հանգիստ ես զգում, անգամ դա ես դու այդ զայրույթի ֆոնով ընկալելու։ Եվ հակառակը, երբ որ ներկա ենք ու հիմա ենք, ինչի մասին նախորդ էպիզոդում խոսեցինք, երբ որ ընդհանրապես շատ մտքեր չունենք, անգամ մեր հանդեպ գործողություններ, ինչ-որ մեկը ինչ-որ բան ասի, որ հիմնականում մեզ կզայրացնի, հնարավոր է դրա նկատմամբ լրիվ այլ մոտեցում ունենալ։ Դե օրինակ, չգիտեմ, հաճախ լինում է, որ ջեր ամուսին կինը կոնֆլիկտ են ունենում, կրվում են իրար հետ ինչ-որ հարցի շուրջ ու իրար վրա սկսում են բարդել բոլոր իրենց անհաջողությունները, այսինքն դու ես մեղավոր, որ ես լավ աշխատանք չունեմ, որ ես, չգիտեմ, գնահատված չեմ, որ ես ինձ գեղեցիկ չեմ զգում կամ լիքը այլ բաներ, բայց իրականում այն, ինչ մենք զգում ենք, այո, բացառապես մեր ներսից է գալիս, այսինքն դիմացի մարդը կարող է լինել ինչ-որ ձևով մասնակից այդ պրոցեսին, բայց չի կարող լինել պատճառը մեր զգացողությունների։ Ու հետաքրքիր բան կա, որ երբ նման իրավիճակներում ես հայտնվում, հատկապես այն մարդիկ, ովքեր շատ շփում ունեն մարդկանց հետ իրենց առօրյա կյանքում, օրինակ խանութների վաճառողները կամ սպասարկման ոլորտի, հա, մարդիկ առհասարակ աշխատող, ինձ թվում է իրանց շատ օգտակար է փորձել նկատել, որ այն ինչ կատարվում է քո հաճախորդի ու քո միջև, ինչ որ մտքերի փոխանակում, որը քեզ տհաճություն է պատճառում, ուղղված չի քեզ, օրինակ, վիրավորելուն, ու դու կարող ես ընտրել վիրավորվել, թե չէ, ցանկացած մտքից։ Եթե դու որոշում ես վիրավորվել անգամ մի բանից, որը որ գուցե եւ
դիտավորել ասված չէր քեզ վիրավորելու համար, դու կարող ես վիրավորվել անգամ լավ խոսքից։ Հաճախ ես խանութներում սկսել եմ շատ հետևել, ինչպիսի խոսակցություններ են ունենում հաճախորդները, ասենք, վաճառողների հետ։ Վերջերս մի հաճախորդ մոտեցավ, ասեց, հարգելի, իսկ գինեք ասեք, ես ինչ բանի, ու այդ վաճառողը երևի այդ պահին հուզված էր, նեղված էր, հոգնած էր, ես չգիտեմ, ինչ էր այդ մարդու հետ կատարվում։ Ասենց պտտված ասաց, ինչի եք մուննատ գալիս, ու ասենց շատ հետաքրքիր տեսան էր կողքից, որ նայում էի, այս մարդը ասենց չհասկացավ ինչ կատարվեց, որովհետև ինքը իսկապես ես կողքից տեսնում էի, որ այս մարդը շատ հանգիստ, շատ ասենց սիրալիր անգամ հարցնում է, ուղղակի հարգելիսով դիմեց, բայց վաճառող ու հին խանութի այդ պահին որսաց ինչ-որ մի ելևէջ մարդու տոնայնության մեջ և մտածեց, որ այդ մարդ ուզում է իրեն վիրավորի ու արդյունքում մունատ կա, արդյունքում ինքը նեղվեց, ինչի կարիքը երևի չկար, այսինքն կարող էր եւ չնեղվել, անգամ եթե այդ մարդը շատ կոպիտ իր հետ խոսեր, ու ասենց ինչ որ կիսայելի մունատ պատասխանով ցույց տվեց այդ ապրանքի տեղը ու թողեց գնաց։ Արդյունքում ունեցանք երկու վատ զգացողություններով մարդ, մարդ, որը որ չէր ուզում դիմացինին վիրավորել, եւ մարդ, որը որ ուզում էր վիրավորվել ու ստացավ այդ վիրավորվելու պատճառը, ասենց ասած։ Ունեք ինչ կարելի անել այս թելը, այս նուրբ թելը զգալու, հասկանալու, նկատելու համար։ Այսինքն ստացվում է շատ հաճախ մենք իրար օգտագործում ենք որպես պատրվակ արդարացնելու այս կամ այն մտքերն ու զգացողությունները։ Նախ ցանկանում եմ նշել, որ մենք մեր մտքերը չենք ընտրում։ Այսինքն եթե ես քեզ հարցնեմ քո հաջորդ միտքը ինչ է, դու ինձ չես կարող ասել։ Այսինքն քո բերած օրինակում, հա, ինչ որ մեկը մի բան ասաց, այդ պահին եկավ միտք, որը որ իր հետ ինչ որ ցավի զգացողություն ուներ, ես դա զգացի, ասես ես նեղվեցի։ Բայց ես կարամ արդեն նեղվելուց չնեղվեմ։ Այն նշանակությունը, որը որ ես տալիս եմ դրան, որքանով եմ դա կապում դիմացինին։ Եթե ես համարում եմ, որ ինքն է պատճառը իմ զգացողության, ես շարունակում եմ իրականում այդ միտքը մտածել, որովհետև իր պատճառը սխալ եմ իդենտիֆիկացրել։ Բայց հենց հիշում եմ, որ մեկա ես միշտ իմ մտքերն եմ զգում, արդեն ես օգտվում եմ իմ ազատությունից իրան թողնելու։ Նաև շատ կարևոր է հասկանալ, որ մտքերի ու զգացողությունների կապը շատ-շատ ուժեղ է։ Երբ որ ես մի միտք մտածում եմ, ինչպես նախորդ էպիզոդում ասացինք, ես դա արդարացնում եմ։ Իմ մեջի մտածողը եւ իմ մեջի արդարացնողը իրար հետ աշխատում են միասին։ Այսինքն, եթե ես մտածում եմ, որ դու սխալ բան ես արել իմ նկատմամբ, ես կարողանալու եմ գտնել ինչ-որ պատմություն, որը որ դա կարդարացնի։ Կամ հիշել անցյալից մի դրվակ։ Այսինքն այդ պահին ես ունեմ access այն նույնանման մտքերին, որը որ ինչ-որ տենց բաների շատ հաճախ ալնում, ինչ-որ վեճի ժամանակ մեկ էլ մեկը հիշեց, բա դու 6 տարի առաջ սենց բան էիր։ Ու այդ ժամանակ մեր գիտբանը հիշողությունը շատ լավ աշխատում, միանգամից փայլատակում, ասենց ծաղկակաղ անում վատ բաների այդ մարդու հետ կապված փորձառությունների, ես մա դու ինձ չես սիրում ու սկսվում է դա։ Միանշանակ, բայց սա ինչի համար եմ ասում, որ եթե մենք փորձենք այդ պահին մեր մտքերի բովանդակությունից ելնելով դատենք, արդյոք ճիշտ ենք թե սխալ, արդյոք ինքներ մեղավոր թե չէ, մենք միշտ կպարտվենք այդ խաղի մեջ, որովհետև բովանդակությունը միշտ կլինի վերաբերելի ու համոզիչ։ Այս կոնտեքստում միակ ճիշտ կրիտերիան դա զգացողություններն են։ Այսինքն, եթե զգացողությունը լավը չի, նշանակում է իր հետևում ընկած մտքի որակն էլ լավը չի։ Սա իդեպ ասելով ընդհանրապես ի նկատի ունենք, որ դե ինչ ուզեմ կարամ անեմ, էլի մեկը ինքը իր մտքերն է մտածել։ Կարամ օրինակա։ Ուղղակի սա տալիս է հնարավորություն ամեն մի վերաբերմունքի, ամեն մի գործողության հետևում ուրիշ բաներ տեսնել։ Ինչքան շատ ես տեսնում, այնքան ավելի հանգիստ ես զգում։ Եվ մի բան էլ, միշտ չի, որ հասկանալը ենթադրում է ինչ-որ բան անել, հա, հատկապես կոչինգի մեջ կամ գից ինչ-որ ոլորտներում շատ ընդունված է, տուր ինձ 3 քայլ, որպեսզի անեմ սա, 5 քայլ, որպեսզի անեմ սա, 5 քայլ հասնելու երջանկություն։ Շատ հաճախ հասկանալը գործողություն չի ենթադրում, ավելի շատ անգործություն է ենթադրում։ Գործողություն կարող է ենթադրել, մենք
մենք ստեղծված ենք մաքուր գիտակցությունից, ինչի մասին խոսեցինք, մենք չենք կարող դրանից երբևէ հեռանալ, մաքսիմում դրա գիտակցումը կարա հեռանա կամ դրա հետ կապը կարողա թուլանա, so տվյալ պահին իգիտություն ընդունելով արդեն զգացողությունը, թողնելով, որ մտքերը հոսեն, մենք կարող ենք շատ արագ վերադառնանք մեր այն վիճակին, երբ որ այդ մաքուր գիտակցությունը, որը իր մեջ իմաստնությունն է պարունակում, ուղղակի մեր միջով հոսի։ Եվ այդ պարագայում ոչ մեկ չի կարա կանխատեսել, ինչ պետք է անել։ Այսինքն, երբեմն դա անգամ շատ թե քիչ ռադիկալ տեսքով կարող է արտահայտվի։ Երբեմն միգուցե կարող է ինչ-որ շոկի ես ենթարկում որևէին, բայց շատ գիտակցված ես դա անում։ Շատ մեծ տարբերություն կա։ Այս գիտակցված ու չգիտակցված անելու շղթան շատ հետաքրքիր է, ես էլ կուզեմ մի փոքր այս սրա շուրջ ծավալվենք։ Տես, օրինակ, ցանկացած շատ ենք չէ լսում ինչ-որ արտահայտություն կա, ասենց որ ասում են, դե մարդ ենք էլի, մենք էլ ենք սխալվում։ Սրա մեջ շատ խորը բան կա, ինձ թվում է, իմաստ կա, որը մենք գուցե չենք նկատում շատ հաճախ, այնա, որ փաստացի մենք բոլորս նույնն ենք, նույն ձևի ենք, քան մենք նույն կոդը ունենք, հա, այսպես ասած, ու այն գիտակցումը, որ դու սկսում ես գալ, որ դիմացի մարդը, որը որ քո նկատմամբ մի բան արեց, որը պատճառ գուցե դարձավ, որ քո ներսի մտքերը բերեն վաց զգացողություններ, կարող ես լինել վաղը դու։ Եվ դու վաղը ոնց որ գրգռես ուրիշի մոտ վաց մտքերի զգացողություն դառնալու, հա, այս process-ը։ Ու հետևաբար գալիս հանգում ենք նրան, որ մենք պետք է պարզապես ներենք մարդկանց։ Եվ անգամ այն մարդիկ, ովքեր մեր նկատմամբ արել են անարդար, վատ, հա, ասենք կարող ենք լիքը պիտակներ կպցնել։ Բայց այդ պիտակների հետևում ինչ որ գործողություն է, որին մենք չենք կարող որ անուն տալ։ Մենք չենք կարող ասել իմ հետ անարդար վարվեցին կամ ինձ դավաճանեցին, որովհետև ինչ որ մի հատ բան է տեղի ունեցել, դա կարելի է կոչել շատ տարբեր անուններով։ Երբ մենք դրա անունը դնում ենք դավաճանություն, մենք իրան սահմանափակում ենք արդեն մի հատ կաղապարի մեջ ու վերջ։ Ինքը այդ դրա մեջ փակվում է։ Էլ ոնց որ այդ հոսքերը դեպի այդ process-ը դադարում են։ Հիմա եթե մենք փորձենք նկատել, որ դիմացին է գուցե անգիտակցաբար է մեր նկատմամբ որևէ բան արել, այսինքն իր գործողությունները չգիտակցված են եղել, առաջին բանը, որ գալիս է, դա ներումն է։ Ներում, կարեկցանք, հա, սրանք տարբեր ինչ-որ մակարդակներ են, ու երևի շատ կոպիտ օրինակ բերեմ, բայց այն մարդիկ, ովքեր որ ունեն հոգեկան առողջության խնդիր, չէ, իրանց կատարած հանցանքները հաճախ ներելի են, հա, քրեական բանը օրենց գրքի տեսանկյունից անգամ, որովհետև մարդը չունի գիտակցություն ինքը ինչ է անում, բայց չգիտես ինչի մեր հոգեկան առողջությունը բացառապես մեր իրականության մեջ սահմանափակվում է կոնկրետ որևէ դիագնոզ ունենալով, այսինքն եթե դու չունես օրինակ շիզոֆրենիա, որը որ հաստատված է թղթով, այսպես ասած, հետևաբար դու ունես հոգեկան առողջության խնդիր։ Բայց մենք ապրում ենք կոլեկտիվ անգիտակցական դարաշրջանում, երբ մենք կոլեկտիվ անգիտակցության մեջ ենք, բոլորս, մեր շրջապատը, մենք ինքներս, մենք անթադ ինչ-որ բաներ ենք անում, որոնք դրսևորումն են այս անգիտակից վիճակի, ու երբ ինչ-որ մեկը փորձում է դրանից դուրս գալ, միանգամից այդ անգիտակցությունը ոչ թե սկսում է նկատել, որ ինքը անգիտակից է, այլ մտածում է, որ այս դուրս եկած է սպառնալի քեզ։ Հա, վտանգ կա, որ տարբեր է ինչ-որ մեկը քեզնից։ Ես, օրինակ, ես մարդը, որը որ հիմա դուրս է մեր կոլեկտիվ անգիտակցությունից, օրինակ, տենց մեր լեքսիկոնի մեջ, չէ, ժարգոնի մեջ, տենց պարկա կտծրած է։ Դու կտծրած ես համարվում, երբ, օրինակ, քեզ հանգիստ ես պահում, երբ ինչ-որ բաներ կատարվում են, որից որ գուցե շրջապատում մարդիկ բզիկ-բզիկ լինեն։ Այսինքն, այն ինչ որ նորմալ է, դեռևս չի նշանակում, որ բնական է։ Նախ դուրս եկավ շատ մտքերի թողությունը, իմ հին ուսուցիչներից մեկն էր ժամանակին, ասում է, եթե մի երեխա գա քեզ քացով խփի, ի՞նչ ես անելու։ Դա ասում եմ, ի՞նչ պիտի ասեմ, երեխա չի հասկանում, կասեմ, բալիկ ջան, ճանապարհում։ Ասում եմ, բայց սխի ես մտածում, եթե ինչ-որ մեկը հասուն մարդու մարմնի մեջ է, իր գիտակցությունն էլ է հասուն։ Իհարկե կատակ էր, բայց միևնույն ժամանակ ցանկացած մարդիկ ցանկացած գործողություն, որ ձեռնարկում են, այդ բանը իրանք կարծում են, որ իրանք ճշմարիտ են։ Իգիտությունը ընդունելով այն մտքերը, որոնք որ իրանք ունեն,
եւ որքանով են նրանք այդ մտքերին ընդունում որպես միակ հնարավոր ալտերնատիվ։ Վալիդացնում են մտքերի ճիշտ լինելը։ Այսինքն դու կարող ես ունենալ ինչ-որ միտք, որ ինչ-որ մի հատ բան անես, բոլոր մարդիկ ունենում են, ինչ-որ մի հատ sense վատ բան կանեն։ Կան, բոլոր մարդիկ ունեն այդ մտքերը։ Հա։ Բայց քո հարաբերություն, դու գիտես, որ դու քո մտքերի ծառան չես, քո մտքերը կարող են գնալ եւ գալ, դու պարտավոր չես։ Մտքի հետ ոչ մի բան անելու պարտավորություն չունես։ Բայց հիմա ինչ-ինչ պարագաներում կարող է որևէ մեկը դա չի տեսնում։ Դա տեսնում է որպես միակ հնարավոր տարբերակը եւ ավելին իմ զգացողությունները գալիս են քեզանից եւ բնականաբար կետ պետք է ես պատասխանեմ, դու պետք է փոխվես, որ ես ուրիշ ձեւ սկամ։ Եվ դա տեսնելը միանշանակ կարեկցան կա առաջացնում եւ նոր լուծումներ միանշանակ, թե ինչպիսի լուծումներ չենք կարող կանխատեսել, բայց միանշանակ, որ երկխոսությունն ամեն ինչով փոխվում, ամեն ինչով լրիվ նոր որակ է ստանում, դա միանշանակ է։ Եվ դուրս եկա, որ ասացիր, որ ես անգիտակցությունը փոխանցում, որովհետև նաև նշեցինք մի առնախին էպիզոդներին, որ գիտակցությունն էլ է փոխանցվում։ Բայց ցավոք սրտի մենք ես օգտագործում եմ քեզ որպես պատրվակ, որ դու որ լավ չեմ զգում, դու օգտագործեցիր մի ուրիշին ու շարունակվեց այդ շղթան։ Բայց բոլորս ունենք պատասխանատվություն այդ շղթան կոտրելու եւ դա պետք է անենք այսօր եւ հիմա։ Այսօր եւ հիմա ավելի շատ հասկանալով, ավելի շատ գիտակցելով, այսինքն ինչ անել, ճիշտ հարցը ինչ անել չի, ոնց հասկանալ կամ ինչն է ընդհանրապես ճշմարիտ։ Երբ որ մենք սկսում ենք արժևորել որոշակի ունիվերսալ ճշմարտություններ, որոնց մասին մենք արդեն խոսացել ենք, դրանք կտանեն ճիշտ գործողությունների, հատկապես միջանձնային հարաբերությունների ոլորտում։ Ստվում է այս միջանձնային հարաբերությունների մեջ հետաքրքիր դրվագներ կան, շատ տարբեր բաներ կարելի է հասցնել խոսել, բայց որ շատ չծավալվենք, ինձ թվում է այդ ներելու գաղափարը, այսինքն ընդունելու դիմացինին իր անգամ անգիտակցության մեջ շատ շատ սիրուն process է, եւ սա ինձ թվում է օրինակ մեր հասարակությանը շատ է պակասում, երբ ես շատ իհարկե թվում է, թե մենք այդ դարաշրջանը անցել ենք, բայց փաստորեն շարունակում է սա գոյություն ունենալ եւ տարածվել։ Օրինակ, երբ երեխան դրսից գալիս է տուն, ասում է, «Էս ինչը ինձ խփեց»։ Ծնողը, որ ասենք, չգիտեմ, 30-40 տարեկան հասուն մարդ է, քո ասած, որ ունենք կանխավարկած, որ բավականաչափ գիտակից մարդ է, ունի մի քանի բարձրագույն կրթություն եւ այլն, ուզում եմ ասել, այն բոլոր սոցիալական, հա, ստանդարտները, որին պետք է համապատասխանի գիտակից մարդը, ասում է, գնասա, պապաս կգա գլուխդ կջարդի, կամ դու էլ իրան խփի։ Իսկ այդ նույն շարունակելն է արատավոր շղթանից, կստացվում է, որ դու եթե քեզնից գողություն են անում, դու էլ պետք է ուրիշիդ գողություն անես, վրվրեժ լուծես, կամ չգիտեմ, եթե մեկը սպանեց քո հարազատին, դու էլ պետք է իր հարազատին սպանես, որ տենց փոխադարձ ցավ պատճառեքի իրար։ Հիմա օրինակ երկու մարդու հարաբերությունների մեջ, եթե սա խոսք օրինակ զույգերի մասն է գնում, ստվում է հետաքրքիր մի հատ բան կա, որ երբ մի հոգին, հա, օրինակ սկսում են նկատել, որ ես կարող եմ չբարթել իմ խնդիրները դիմացինի վրա, կամ եթե անգամ դիմացինի իմ նկատմամբ անկեղծ չի կամ ազնիվ չի կամ ինչպես կարող ենք սրան անվանը կոչել, միակ բանը, որ կարող եմ չանել, դա անել, դա չմիջամտելն է այս process-ին։ Շարունակել լինել ինքս իմ հետ, ինքս իմ ներկայի մեջ եւ վստահ լինել, որ մի օր այդ մարդը գալու ու հասնելու է այդ գիտակցությանը, որ ինքը ինչ-որ բան են չի արել, ինչ-որ ձև քո նկատմամբ ազնիվ չի եղել, որովհետեւ սա էլի վարակի չէ, այսինքն այդ հոսանքը չի կարող չհասնել, թե դուք մի տան մեջ եք ապրում կամ դուք մի տարածքում հաճախ եք լինում, եւ բայց եթե դու հարցակվես այդ մարդու վրա ու ասես, դու ինձ սենց հարեցիր, սենց հարեցիր, սենց հարեցիր, առաջին բանը, որ կլինի, դա փակվելն է, այսինքն ինքը միանգամից իր պաշտպանիչ վահանը կպահի ու էլ դու շանս չես ունենա այդ մարդու տրանսֆորմացիան տեսնելու։ Իսկ երբ ուղղակի բաց թողնես, այսինքն ընդունես, որ այս պահին այս մարդը գիտակցության այս վիճակում է գտնվում եւ դրա համար ինքը աշխարհը այս տեսանկյունից է տեսնում, մի օր ինքն էլ կարթնանա ու ուրիշ տեսանկյունից կտեսնի։ Ես իրեն չմեղադրեմ, որ ինքը իրեն մեղավոր չզգա իմ առաջ, որովհետև ինչ անում ես, վերջի վերջո ինքդ քեզ ես անում, այսինքն եւ լավը եւ վատը։ Այ այս դրա մասին
հուշացիր ինձ դու խոսել, որտեղ եթե ներելու մասին ենք խոսում, պետք է ընդունենք ինքնություն, որ ի վերջո միակ մարդը, ում կարող ենք մենք ներել, դա ինքներս մենք ենք։ Եթե որևէ մեկի գործողությունը կամ անգործությունը նրա մեջ քննադատությանը արժանանում մեր մեջ, ինչ որ մտքեր են առաջանում եւ մենք ցավ ենք զգում, դա էլի մեզանից է գալիս։ Այսինքն միգուցե մենք ունենք մտքեր, որ շարունակում ենք անընդհատ պատտել եւ զգալ դրանց, երբ որ եւ ինչ որ իմաստով ներել նշանակում է ուղղակի թողնել այդ մտքերը, որոնք որ արդեն մեզ չեն ծառայում, որովհետեւ երբ որ ես քեզ քննադատել միգուցե judge բառը նկատի ունեմ, այնքան էլ չեմ կարծում հայերենով ճիշտ իմաստն է արտահայտում, բայց երբ որ ունեմ անընդհատ obsessive մտքեր քո գործողության մասին, ես եմ դրա ցավը զգում, ոչ թե դու։ Ու առաջին հերթին ես կարամ ընտրեմ զգամ դա թե չէ, բայց դու sense tenens զգալու ես դա։ Այո, որովհետև ես եմ մտածողը։ Հետևաբար ներում ես նախ ինքդ քեզ եւ ներում ես ինքդ քո շահերի համար։ Եվ խոսեցինք նրա մասին, թե ինչ անել նման իրավիճակներում։ Մենք արդեն իսկ ասացինք, որ երբ որ զգացողությունները այդքան էլ մաքուր չեն, դա նշան է, որ միգուցե մտքի որակն էլ լավ չի, բայց դրա հակառակն էլ ճիշտ։ Երբ որ զգացողությունները հանգիստ են, օրինակ մի բան արեցիր, այս բանը ինձ զայրացրեց, ես գիտեմ, որ ինչ որ բան պետք է անեմ, միգուցե պետք է քո հետ խոսամ, միգուցե պետք է քեզնից բաժանվեմ, միգուցե ինչ որ ուրիշ բան, բայց այս բանը ինչ եմ անում, որովհետև ասում եմ, հələ սպասի մի հատ թող ուրիշ միտք կա, ավելի մաքուր միտք կա։ Ինչ կլինի։ Կարող է այդ հանգիստ վիճակում, երբ որ միտք եկավ, ինքը դեռևս ինձ ասում է, ոչ, ես պետք է քեզանից բաժանվեմ եւ առանձին ապրեմ։ So ներել նաեւ պետք չի թյուրեմ բռնել, թե ներել նշանակում է թողնել, որ ամեն ինչ լինի։ Շարունակվի այդ, հա, բանը։ Դա էլ է թյուրեմ բռնում, չգիտեմ, միգուցե թյուրեմ բռնումը նրանից է, որ այդ կոնցեպտը սխալ է մատուցվել, բայց ամենայն դեպս չեմ կարծում, թե այդպես է։ Այդ լավ հավես խոսք կա հին հայկականա կամ չգիտեմ ինչականա, ամեն դեպքում մեր տատիկներ, պապիկներ շատ էին օգտագործում, որ երբ ինչ-որ որոշում պետք է կայացնես, այդ որոշմանը մտքի հետ քնի արտնացի, նոր հասկացի, եթե կարիք կա, նույնն է, այսինքն 7-ը չափել 1-ը կտրելից, թվում է սա նույնն է, նույն բանն է։ Եվ մարդկանց հետ հարաբերվելու ինձ թվում է ամենակարևոր բանը ուղղակի իրենց հետ հարաբերվելն է։ Դրա տակ չմցնել կարծրատիպեր, չմցնել մեր մտքում ստեղծված ինչ-որ կոնցեպտներ։ Այ եթե մենք հիմա սրճանում ենք, մենք հիմա ընկերուհի ենք, թե չէ։ Մենք ընկերներ ենք, հիմա մի ոպե։ Ես մի ոպե այս վիճակը, այսինքն փորձենք ուղղակի մարդկանց հետ հարաբերվել, տեսնենք օրինակ դա ինչ է։ Երբ ուղղակի մարդու հետ այդ պահին ներկա ես, դու ներկա ես, ինքը ներկա, եւ երկուսդ մի նոր տարածության մեջ եք հայտնվում, որը այդ ոչինչի տարածությունն է կամ միասնականության զգացում։ Ամեն ինչի ու ոչինչի, հա, այսինքն մի տեղ ենք, որտեղ բան պետք չի անել։ Այո։ Ուղղակի պետք է լինել։ Եթե նկատել ես օթանավակայաններում, երբ որ մարդիկ գիտեն, օրինակ ունեմ մի ժամ, ինչ-որ մեկին հանդիպեցի, իմաստ չկա իր մասին շատ մտածեմ, ինչ-որ կոնցեպտներ, պրոյեկտեմ իրան, հիմնականում այդ երկխոսների ժամանակ մարդիկ շատ մեծ կապ են զգում իրար հետ, որովհետև ինչպես որ ասացինք, նախ ես միշտ զգում եմ իմ մտքերը, բայց եթե առանձնապես առիթ չունեմ քո մասին շատ մտքեր ձևավորելու, քեզ քո մասին ինչ-որ մտավոր շորեր ստեղծելու եւ դա քեզ հակցնելու, ես պարզապես ներկա եմ եւ դու ես ներկա, եւ մետաֆորիկ լեզվով ասած, մենք նույն գիտակցության երկու տարբեր արտահայտություններն ենք եւ զգում ենք միասնականություն։ Եվ թրիչկի վերջում տարբեր ուղություններով գնալու ենք ու վերջ։ Հա, բայց դա հնարավոր է ցանկացած պահի, ցանկացած մարդու հետ, անկախ նրանից ինչքան շատ ես մի միտքը երկար մտածել, դա էլ է իլյուզիա, վայ չէ, ես մի միտքը այնքան երկար եմ մտածել, ես պետք է 10 տարի թերապիա գնամ, որ կարողանամ չմտածել։ Բայց ոչ, եթե դու ստեղից-ստեղ միշտ sense ես գնացել, քեզ մի անգամ է պետք տեսնես, որ կա կարճ ճանապարհ։ Եվ կարծում եմ բոլոր լուծումները հենց այս տարածությունից էլ պետք է գան, որովհետև հենց այդ տեղը, որ արդեն մարդիկ սկսում են իրար լսել։ Այսինքն, եթե ես օրինակ իմ քո վարկագծի հետ կապված իմ անհամաձայնությունները արտահայտում եմ միայն ու միայն այն պահին, երբ որ արդեն զայրացած եմ, ես ոչ միայն այդ պահին
իմ ունեցած ամբողջ տվյալների մենակ մի մասն եմ օգտագործում։ Այլև դա քեզ հաղորդակցելու ունակությունն է սա շատ քիչ։ Այսինքն ավելի խոցել ես, որտեղ ես միշտ կարող եմ ասել դու հիմա գոռում ես։ Նաև դա, նաև դա։ Այսինքն ծանր զգացողությունը ոչ թե գործողության հաճախ ոչ թե գործողության անհրաժեշտության մասին է վկայում, այլ ունակության պակասի։ Նույնը որոշումներ կայացնելու պարագայում է, օրինակ։ Երբ որ մենք մտածում ենք, որ չէ, հենց հիմա պիտի որոշում կայացնեմ, որ հանգստանամ, ժամը միգուցե ես ամենը դա չի։ Դա ինչ որ կարճաժամկետ լուծում կլինի այդ պահին կհանգստանաս, մի շաբաթից կսկսի նորից քեզ բսկտել այդ նույն թեման, էլի։ Այսինքն այդ որոշումը այդ պահին կայացնել ինքնանպատակ է դառնում ուղղակի։ Եվ ստացվում է, որ դու մատերիալիզացրեցիր, գործողությունը ձեռնարկեցիր այն մտքի վրա, որը որ այդքան էլ լավը չէր, ընդ որում քո զգացողությունը քեզ տալիս էր այդ ինֆորմացիան։ Հանձնվել հոսքին եւ պարզապես լսել մարդկանց, հայերենով լսել ու հասկանել է ստացվում, ինձ թվում է անգլերենով չէ, դասենք, որ դու hear, որ ասում ենք, չէ, I hear something, ու կա I listen։ Երբ որ դու ուղակի լսում ես, դու լսեցիր, բայց երբ որ հասկանում ես, մի շերտ այսքան գնալ բարերից են կողմ։ Հիմա մարդկանց հետ հարաբերությունների մեջ երևի պետք է փորձենք գնալ բարերից են կողմ ու փորձել հասկանալ, թե ինչ կա տակը, շերտերի տակ։ Դուրս եկավ գնալ բարերից են կողմ արտահայտությունը, եւ կարծում եմ լսելն էլ հենց դա է, լսել նշանակում է նաեւ չիմանալ։ Եթե ես քեզ լսում եմ, բայց ես արդեն իսկ կարծում եմ գիտեմ, թե դու ինչ ես ասելու, անկախ նրանից քո ասածի մեջ կա նոր տեղեկատվություն թե չէ, դա կլինի ուղղակի առաջինչ, որովհետև ես մեկա ինչ-որ միտք կպրոյեկտեմ դրա վրա։ Շնորհակալություն, Ռազմիկ։